Առանց ցնցումների նախնական պայմանավորվածության համաձայն 2.5 տարի անց Փարաքար համայնքը նոր համայնքի ղեկավար ունի։ Համայնքի նոր ղեկավարի երթմնակալության պաշտոնական արարողությանը ներկա են կուսակցական ընկերներ, մարզային իշխանությունների ներկայացուցիչներ ու թեմական հոգևորականներ։ Լյուդվիգ Գյուլնազարյանը երթվում է, ազնվորեն և բարեխղճորեն կատարել համայնքի ղեկավարի պարտականությունները։ Ծառայել համայնքի բարգավաճմանը, գործել ի բարօրություն նրա բնակիչներին, պարտավորվում եմ պաշտպանել համայնքի իրավունքները, օրինական շահերը և սեփականությունը, ուժերի սահմանազորդ նվիրումով սատարել ժողովրդի հավատին, նպաստել նրա մութական և հոգևոր վերելքին։ Դեռևս 2021-ին քաղաքացիական պայմանագրի և Դավիթ Մինասյան դաշինքի միջև ստորագրվել էր հուշագիր, որի համաձայն 2.5 տարի պետք է Դավիթ Մինասյանը պաշտոնավարեր, 2.5 տարի ԿՊԱ-ական Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Այս երկու կուսակցությունները միացել էին և ապրելու երկրից ավելի շատ ձայն ունենալով համայնքային իշխանություն էին ձևավորել։ Դավիթ Մինասյանը 2.5 տարի կառավարելուց հետո հրաժարականով հեռացավ համայնքի ղեկավարի պաշտոնից, որ ապրելու երկրից կուսակցությունը ունենալով Մինասյան դաշինքի մեկ անդամի համաձայնությունը պատրաստվում էր անվստահության գործընթաց սկսել։ Դավիթ Մինասյանն առանց սպասելու հրաժարականով լուծեց խնդիրը։ Ես ինքս հավատարիմ եմ մնում իմ սկզբունքներին, իմ ցանկացած խոսքին ես հետևողական եմ լինում ու աշխատում եմ մաքսիմում ամենաբարձր մակարդակով այդ կատարը ասել, թե կլինի ասենք քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետ պայմանավորվածությունը դաշինք ստեղծելը առաջիկա 2.5 տարին ես ղեկավարելը, դրանից հետո մյուս 2.5 տարին համայնքի ղեկավարի պարոն Լյուդվիգ Գյուլնազարյանը։ Ուզում եմ ասեմ, ցանկացած բնակավարում էլ ճանապարհային անհարթություններ հանդիպում են, խոչընդոտներ հանդիպում ենք, մենք բոլորս հակված ենք այն բանին, որ բոլոր խնդիրներ իր ժամանակի փոլարփուլ լուծվում են։ Լյուդվիգ Գյուլնազարյանը ամբյոնից բոլորի ներկայությամբ շնորհակալություն հայտնելով Դավիթ Մինասյանին հիշեցնում է, ինչպես այս 2.5 տարիների ընթացքում այսուհետ ևս շարունակելու են ընկերաբար համագործակցել։ Իրար գրկած, պատահած, վնասելու ենք մեր խոշորացված համայնքը, լուծելու ենք մեր բնակչի հոգսը։ Շնորհակալ եմ ընկերս։ Արմավիրի մարզպետ Դավիթ Խուդաթյանը Դավիթ Մինասյանի աշխատանքը արդյունավետ է համարում։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացուի պաշտոնավարման հարցում առավելքան վստահ է, հաջողելու է։ Ինչքան էլ որոշակի դժվարություններ կային, այնուամենայնիվ ես այդ աշխատանքային տարիները բավականին արդյունավետ եմ գնահատում և ունեմ վստահություն, որ հաջորդ 2.5 տարի, երբ որ պարոն Գյուլնազարյանը կկառավարի համայնքը, էլ ավելի արդյունավետ կլինեն և համայնքում բազմաթիվ կենսական կարևոր խնդիրներ լուծում կստանան։ Դավիթ Մինասյանի հրաժարականը մարզպետ ազնիվ գործընկերային քայլ է համարում։ Պարոն Մինասյանը իրեն ճիշտ գործընկերոջ և ազնիվ քաղաքականությամբ զբաղվող պաշտոնյայի պես պահեց, որից հետո մենք շարունակեցինք այն ընթացակարգով, ինչը որ պլանավորված էր 2.5 տարի հետո, և ավականում էր 11 ուրեմն ավականու անդամները, միաձայն քվեարկեցին պարոն Գյուլնազարյանի օգտին, և արդյունքում մենք ունեցանք անցնցում, ընտրական պրոցես, ինչի առիթով ևս մեկ անգամ ուզում եմ շնորհավորել և Փարաքարի բնակիչներին և ընդհանրապես մարզին։ Համայնքի ղեկավարի երթմնակալության նիստին ապրելու երկիր կուսակցության ներկայացուցիչները բացակայում էին։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուշ։